Եկ աստեղ ուսուցես, մնացել էի դուսը։ 20 տարվա բացակայությունից հետո հայրենիքում ծանոթ ընկեր բարեկամ գրեթե չի մնացել։ Ռուսաստանից Վարուժան Գալստյանը հարկադիր վերադարձել է Հայաստան եւ կանգնել խնդրի առաջ, որտեղ եւ ինչպես ապրել։ Հարցը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի միջնորդությամբ լուծել է միգրացիոն ծառայությունը։ 60,000-ից փող են տալի, որ տան վարձտան։ Հա, այս միսենակն է հիմա, հա բոլայինը։ Հայաստան հարկադիր վերադարձող քաղաքացիները, եթե ապրելու տեղ չունեն, 6 ամիս պետությունից կստանան 60,000 դրամ բնակարանի վարձի համար։ Մարտից ուժի մեջ է մտել քաղաքացիների վերաինտեգրմանն ուղված առաջնային աջակցության պետական ծրագիրը։ Տարեկապետությունից արտաքսված եւ վտարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են դառնալ շահառու ծրագրի։ Վերադարձողները առնվազն պետք է 1 տարի արտերկրում գտնված լինեն եւ վերադարձից հետո էլ առավելագույնը 3 ամսվա ընթացքում դիմեն ծրագրին։ Արզնիում բնակարան վարձելուց հետո Վարուժանը մտադիր էր արագ աշխատանքի անցնել, բայց հենց հաջորդ օրվանից կարանտին սկսվեց։ Գործ ունի, դեմից մի հատ տալչոկ կլինի, էլի սենց ասեմ։ Որ ես կանամ գոնեից պահեմ, կամաս-կամաս էլի, Մոսկվանից առազոստրուց։ Սրանով պետությունը ցույց է տալիս, որ իր քաղաքացիների կողքին է անկախ երկիրը լքելու ու վերադառնալու նրանց դրդապատճառներից։ Ծրագրի մյուս բաղադրիչն էլ նախատեսում է տեղեկատվական աջակցություն։ Սրանից կարող են օգտվել ոչ միայն հարկադիր, այլև կամավոր վերադարձողները։ Հարցաշարի հիման վրա մենք արդեն հասկանում ենք, թե ինչ կարիքներ ունեն։ Այդ կարիքները գնահատելուց հետո մենք համապատասխան խորհրդատվություն ենք տրամադրում եւ նաեւ ուղղորդում ենք արդեն իրենց կարիքներից ելնելով, կամ իրենց ուզող հարցերից ելնելով համապատասխան կառույցներ, կազմակերպություններ։ Ինչ վերաբերում է բնակվարձի փոխհատուցմանը, ապա այն ստանալու համար միգրացիոն ծառայություն պետք է ներկայացնել դիմում անձը հաստատող փաստաթուղթ, վերադարձի վկայական, արտաքսման կամ վտարման վերաբերյալ որոշում։ Ծրագիրը դեռ 3 շահառու ունի, այս տարվա բյուջեով ևս 35 քաղաքացի կարողանա օգտվել դրանից։